Բարև ձեզ հարգելի դիտողներ եւ ներկաներ։ Մեդիա կենտրոնը այսօր մարզային քննարկումների շարքում հյուրընկալվել է Գավառում։ Գավառում մենք քննարկել ենք արտահայտ խորհրդանանական ընտրություններ, հնարավորություն քաղաքական զարգացումներ ու հանրությանը կարիքները թեմա։ Շնորհակալություն հյուրընկալվելու մասնակից դառնալու համար այս հանրային քննարկմանը եւ այս թեմայով մենք մանախոսներ հրավիրել ենք։ Սկսենք պարոն Սակուրցից, Հեսինյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձոր գյուղասենյակի ղեկավար Արթուր Սափունց, Մարտունու կառած համայնքային խորհրդի հասարակական կազմակերպության ղեկավար Մարտունի ինֆորտուն ներկայացուցիչ Անահիտ Գրիգորյանին, Գևորգյանին կներեք, և գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն ընդառնելու համար։ Երևի մենք միանգամից սկսենք թեմային առաջադառնալ։ Բավական ակտիվ գործընթացներ են տեղի ունենում կապված արտահայտ խորհրդարանական ընտրությունների հետ։ Սպասվում է, որ երկրորդ անգամ խորհրդարանը չպետք է ընտրի Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ, որպեսզի տեղի ունենան դեկտեմբերին նախատեսվող արտահայտ ընտրությունները, դերակին որ օրենսգիրքը չանցա, օրենսգրքում փոփոխությունները չանցան հանրապետական ուսուցման պատճառով, որով պետք է անցում կատարվել ռեյտինգայինից համամասնական ընտրակարգին, այդ պատճառով շատերը արդեն հասկացամտորեն են վերաբերվում կարիք խորհրդարանական ընտրությունների որակին։ Սկսենք երևի պարոն Սափունցից։ Պարոն Սափունց, ինչ է սպասվում մեզ խորհրդարանական ընտրությունների ընթացք և ինչպիսի զարգացումներ են հնարավոր։ Շնորհակալություն, նաև ողջունում եմ գավառցիներին։ Սա երկրի առաջի այս թեմայով Հայաստանից դուրս բնակավայրում քննարկում ենք հաստատ միջև հասարակական խորհրդանական ընտրությունների նման մի բան Վանաձորում կարելի է, բայց շատ մի թեմա չէ։ Շատ դժվար է ես դեռ մինչև ժամկետները սահմանելը, թե երբ է տեղի ունենալ ազգային ժողովի ընտրությունները և նաև թե Երևանի սեսիոնում այսպես ասենք պաշտոնական նախարարական կարողությունը, մինչև ուսակցությունների առաջադրում, այսինքն թե ովքեր են մասնակցելու արտահայտ պարլամենտական ընտրությունների, ինչ որ շատ կոնկրետ գնահատականներ կամ կանխատեսումներ արվում, նույնպես կանխատեսումներ չի կարելի անել, բայց այս պահին երևի թե առավել քան տեղին է քննարկել, թե այս ընտրությունների հետ կապված այն իրավական կարգավորումները, որ գոյություն ունեն անձնական ընտրական օրենսգրքի, նաև սահմանադրական նորմերի, նրանք ինչքանով կարող են երաշխիք հանդիսանալ, որպեսզի մենք ունենանք ազատ և արդար ընտրություններ։ Երբ որ պարոն Մարտասյանը խոսում է ընտրությունների որակի մասին, ես ավելի շատ կբաժանեի երկու մասի որակ հասկացող ուսանշան, ինչ որակի ազգային ժողով կարող ենք ունենալ, որտե դա ավելի պատկերը կարելի ասել հստակ է, հաշվի առնելով, որ ըստ էության բաժանված է արդեն սահմանադրության, որ ասենք ենթադրենք 1/3-ից պակաս չպետք է լինի, ինչն ասած այդ ուժի խանակը, և այդ առումով հիմնական պայքարը բնականաբար գնալու է քաղաքացիական պայմանագրի կամ քաղաքացիական պայմանագրի կողմից ուրեմն ձևավորվող կամ ձևավորվելի դաշինքի անպայմանական անդրանք ենք այլը, դաշինքի դուրս մնացած կուսակցության միջև դեր պայմանագիրը միանշանակ է, որ հաշվառելով Երևանի քաղաքական ընտրությունների պատկերը, հստակ է ունենա կապահովի իր այդ անհրաժեշտ պրոգոստին արը։ Այսինքն մնացած հիմնական պայքարը կգնա մյուս ուրեմն այդ 30%-ի համար։ Իհարկե կա որոշակի մտահոգություն, որ արդյոք կարող է այդ 70%-ը լրացնել քաղաքացիական պայմանագրերը։ Ես կարծում եմ, որ այդ ամենը կլրացվի։ Բայց այստեղ մեզ ավելի շատ մտահոգում է ընտրությունների ժամանակ հնարավոր այդ գործոնները, որոնք ստանում են նշանակություն։ Եթե պայմանավորված է գործոնների նշանակությունը,
ընտրական նույնիսկ գրքով, որտեղ ընտրական նույնիսկ գրքի դուք եթե հետևել եք, գիտեք, որ Փոփոխությունը նախատեսում է, որ ռեյտինգային մեխանիզմով այդ ընտրական մեխանիզմը պետք է համբեր, որը չի համբեր, մնում է սա մեր։ Երկրորդը կուսակցությունների թիվը 3-ից, այսինքն ազգային ժողովը չի կարող 3-ից պակաս կուսակցություններ, առաջարկում է, որ 4 կուսակցություն ստանդարտ չէր կարող, դա էլ համբեր, այսինքն ըստոցիան շատ ավելի նեղանում է կուսակցությունների հարցից, այսինքն նվազագույն թիվը։ Եվ կայուն քաղաքական մեծամասնության այդ համատարտն է, որը մենք այն որ ասում ենք, այն բոլոր կետերն են մնում, որոնք մենք ժամանակին քննադատենք եւ շատ սուր ենք քննադատել։ Որտեւ այդ սահմանադրությունը եւ այս ընդհանրական օրենսգիրքը այս բանի դեր գործի ունեցող դա կարված է մեկ կուսակցության համար, Սերժ Սարգսյանի վերարտադրության համար։ Հիմա Սերժ Սարգսյանը չկա, վերարտադրելու հարցը լուծվել է Թավշյա հեղափոխության արդյունքում, բայց գործիքները մնում են։ Եվ այդ գործիքները իրեն ոչ միայն զուտ ինքնին գործիքներ, այլ կարող են ունենալ որոշակի համապատասխան բովանդակություն կամ բովանդակային ազդեցություն ունենալ, սա է մեր մտահոգությունը։ Եվ իրապես չենք ուզենա որևէ կուսակցության, հա, երիշխանություն կամ մի կուսակցական համակարգ։ Սա մի կողմ, իսկ մյուս կողմից իհարկե այդ ռեյտինգային հետ կապված կոնկրետ նաև ձեր տարածաշրջանում։ Դուք գիտեք, թե ովքեր են եղել ռեյտինգայինով առաջադրված թեկնածուները նախորդ պետությունների ժամանակ։ Եվ հարց է ասում, այդ ռեյտինգային նախկին թեկնածուները, եթե առաջադրվեն, ապա չեն ունենալու ազդեցություն, չէ՞, վերջնաշով ուսակցական համը կարող է փոխել, բայց մարդիկ մնում են կոնկրետ նախորդ, ուրեմն, հրետի իշխանությանորով նպատակն այն չէր, թե որ ուսակցության հանդես կգալեն։ Խնդիրը այն է, թե ովքեր են առաջադրվել ռեյտինգային ընտրակարգով, որոնք ունեն հստակ ուրեմն ազդեցություն տարածքում։ Հիմա ինչքանով է այդ ազդեցությունը նվազելու կամ ինչքանով է այդ ազդեցությունը ազդեցություն չի ունենալու, այլ անձնական։ Սա է մտահոգություն։ Եվ իհարկե մտահոգությունը նաև, որ այդ ազդեցությունների չեզոքացման կամ դրանց կանխման գործիքները իրենց բովանդակությամբ կարող են լինել ոչ քաղաքական, որտեղ քաղաքական պայքարի խնդիր չկա արդեն ռեյտինգային դերում, ցավոս դի, որ նույնիսկ պետքում է ռեյտինգային թեկնածուները քաղաքական հագուստով կամ քաղաքական գլխարկով, բայց բովանդակությամբ ոչ քաղաքական մարդիկ են, որոնք շատ հեշտոհանգիստ տեսան, որ այս Թավշյա հեղափոխությունից հետո ինչպես շատ հեշտոհանգիստ փոխեցին իրենց ճամբարը, քաղաքական հայացքները փոխեցին, մոտեցումները փոխեցին, եւ այդ հեղեղու գներեք այս ինչ կոպիտ բարեմաս, բայց հեղեղում մարդակցող և տեսակետներով մարդկանց ազգային ժողովում հայտնվելու հավանականությունը հենց ռեյտինգային ընտրակարգով մեխանիզմ է երաշխիքը։ Իսկ դրանց կանխման մեխանիզմ ձառում է միայն իրավապահ, իրավապահ մարմինների, հա, համոզելով կամ չգիտեմ ինչ-որ տարբերակներով, եւ որը ամեն դեպքում հեչ ցանկանալի չէ։ Այսինքն հանրապետական կուսակցությունը մի կողմից ինքը գիտակցաբար գնաց լուրջ սաբոտաժի, ես չինեմ ինչ որ դա սաբոտաժ են համարում, ուժի մեջ թողնելով իրենց իսկ կողմից ստեղծված անվորակ և անգիտան գործիքները ազգային ժողովի ձևավորման, բայց մյուս կողմից է այդ իրենց կողմից այդ սաբոտաժի իրականացումը հնարավոր դարձավ, չստացավ համարժեք ուրեմն դիմագրավումը կամ դիմադրությունը, և դրա մի վերջին մի արգումենտներ եմ նշեմ, որ ինչու համար է ոչ թե վերացական եմ ասում, այլ հաստերով եմ ասում։ Ռեյտինգային մեխանիզմով ընտրությունը շատ նման է քաղաքապետի ընտրությանը, այն քաղաքներ, որտեղ քաղաքապետը ուղղակի ընտրությամբ է սպորտում, հա։ Մենք տեսանք Եջմիածնի ընտրությունները, Հրազդանի ընտրությունները, Կապանի ընտրությունները, Արմավիրի ընտրությունները։ Եվ այնտեղ, որտեղ կար տեղական նշանակության գործում, դա որոշիչ է, հա, ոչ թե քաղաքական գործողները։ Շատ բաց եմ ասում։ Այսինքն, այն գործողները, որոնք կարող են ասենք ազդեցություն ունենալ Էջմիածնում, դրան լոկալացված էին, մեկուսակված էին, չեզոքացված էին, եւ դեռ գործեց, ասենք, այն գործումը, որը դեմ մրցակցություն չկա։ Կապանում մեկ այլ պատկեր էր։ Հրազդանում մեկ այլ պատկեր էր, չէ՞։ Դասան տեղական նշանակության գործունեության նշանակում ազդեցություն ունեցավ։ Այսինքն սա ուղղակի ապացույցներ է, որ ռեյտինգային մեխանիզմով ընտրությունները ինչպիսի բնույթ են ունենալու առաջկա ազգային ժողովի ընտրությունների ժամանակ։ Սա արդեն ապացուցված է։
իսկ համամասնական նպրակարգողը, բայց սա օրինա կդա Երևանի ավականությունն է, որտեղ չկա մեծ համամասնական, ընդհանրապես ուսասական ցուցադրելով է ընդդրությունը, բայց եթե տեսանք թե ինչպեսի ընդդրություններ եղավ, հա, այսինքն պատկերի կամ եզակացության համար հիմք է հանդիսանում այն պատկերը, որ մենք ունեցանք հենց մեր իսկ փորձով այս անցած երկու ամիսների ընթացքում։ Ես ավարտել եմ, որպեսզի հասկանալ լինի իմ նախաբարությունները։ Գևորգյան, ավելի կոնկրետացնենք մարզի դրվածքով, հա, Գևորգյանի թե ինչպիսի ակնկալումներ ունի այս փորձական կազմակերպություններից եւ արդյոք մտահոգիչը պարոն Սալքինցի ներկայացված գործոններ մասնավորապես ռեյտինգային համակարգում եւ ռեյտինգային համակարգով պայմանավորված եւ ինչքանով մարզի համար կամ բաղադրի համար ընդունելի կներ համամասնական կարգով մասնակցել խորհրդարանական ընտրությունները։ Իհարկե առանձնապես մարզերից տեսակետից շատ չեն տարբերվում քաղաքային բնակավայրերից։ Մեկ տարի առաջ էր մենք ընդամենը, երբ որ ունեցանք ազգային ժողովի ընտրությունները 17 թվականի ապրիլին։ Ինքներս մեր մաշկի վրա զգացինք, թե ինչ էր այդ երկրում։ Ամեն ինչ նախապես օրենքով ամրագրված էր, որպեսզի հնարավորինս մեկ ձայն նույնիսկ հնարավորինի տանը։ Ռետիկային ցուցադրելու մարդիկ էին, որոնք երբեմն հավաքեցին ընդհանրապես ասենք 30 ձայն, բայց այդ 30 ձայնը նշանակություն ուներ ընդհանուր հոսքի վրա եւ այդ պատճառով ստացվեց, որ հանրապետական այդքան մեծ ձայն էր տալ։ Քանի որ մարզերում ազգացական ներ ընտանեկան բարեկամական կապերը շատ ավելի ուժեղ են, քան թե քաղաքում կամ քաղաքային համայնքներում, ռետինգը այս տեսակետից որոշակի ազդեցություն ունի, դով է տրված։ Երբեմն նույնիսկ շատ բարձր ինտելեկտ ունեցող մարդկանց համար դժվար է դուրս գալ դրանից, որովհետև ասում են՝ լավ, իմ քրոջ աղջիկն է դրվածին, որ երբոր տղան իմ մեջ ծայրն է, ոչինչ, ես չեմ եղացնում նրան։ Ռետինգը այս տեսակետից այս պայմաններում մի փոքր վտանգումի, հատկապես մարզերում հաշվի առնելով ճանաչելը, ներազգացական կապերը, բարեկամական կապերը, մարդկանց իրար վրա ազդեցություն ունենալը։ Բայց երկրորդ կողմից, երբ որ մենք նորից գնում ենք դեպի ազգային ժողովի ընտրություններ նախորդ տարվա, բոլոր այն ռեյտինգով ընտրված տեխնացուները, որոնք ձայներ հավաքեցին եւ անցան, նրանք շատ ավելի դժգոհ էին ընտրության արդյունքներից, քան թե նրանք, որոնք չանցան, որովհետև ըստ իրենց հաշվարկների նրանք ծախսել էին երակի անգամ ձայն բերելու համար գումարներ եւ ստացել են 1/3 չափով ձայներ։ Այսինքն նույնիսկ գումարը, նույնիսկ ռեյտինգը այդ պայմաններում, այդ ոնց ասեմ, ՀԿ-ի ուժային ազդեցության պայմաններում նորից մարդկանց չեն մաղում, որպեսզի գնան եւ գողի համար ցայն տան կամ ռեյտինգի համար ցայն տան։ Սա պետք է վախեցներ ՀԿ-ին։ Ես զարմացա, որ նրանք չգրեցին, չկրկեցին օրենքի օգտին, որովհետեւ իրենք հասկացան, մեր մոտ ընտրված, մեր մարզում ընտրված պատգամավորներից շատերը նույնիսկ այսպես նեղ շրջապատում հայտարարել էին, որ քառակի անգամ շատ գումար են ծախսել և ստացել են այդքանով պակաս ձայներ։ Սա ենթադրում է իր դրական և բացական ազդեցությունը ռեյտինգի վրա։ Ամենայն դեպս ռեյտինգային ցուցակներով ընտրության գնալը դա ՀՀԿ-ի չափսերով կարված շոր է, վերջի թեկուզ մեկ ձայն իրենց օգտին քվեարկելու համար։ Բայց քանի որ զարթոքի ապրել հայ ժողովուրդը, թաքի հեղափոխությունը ցույց տվեց, որ մարզերում ապրող, նույնիսկ հեռավոր գյուղերում ապրող բնակիչները իրենց ակտիվությամբ, իրենց մասնակցությամբ, իրենց ընդգծումով չեն զիջում արյա քաղաքների կամ քաղաքային բնակչությանը եւ հույս ունեմ, որ նրանք իրենց այդ բախը կդրսևորեն նաեւ ընդդրությունների ժամանակ։ Բարոյական, պարոն Գրիգորյան, ձեր կարծիքը այս համակարգի չփոփոխման պայմանավորված այդ արարեցիք, որ անիմաստ է նման հնարավորքով գնան ընդդրությունների, հա, պլուս սպասել որակյալ ընդդրությունների, ու շատ կան հասարակությունից ներկայացուցիչներ, ովքեր հենց այս դրամաբանության մեջ գնահատում են օրենքում փոփոխությունները չհանցկացնել։ Շնորհակալություն հայրենասիրության հրավերի համար։ Ես նախ ուզում եմ ասել, այս գիրքը տեսել եք, այս գիրքը ես հրատարակեցի հեղափոխության մասին, որ ես կարող եմ ուսերեն հայերեն կա այս գրքից, որ
ես ստեղծես կտողնում, երբ որ ձենտար, եթե որ ուզենակ ծանտացեք, քանի որ ես համարում եմ, որ հեղափոխությունը շատ լուրջ էր Հայաստանում, այդ լուրջ պրոցես էր, իմ կարծիքով շատ օգտակար, շատ կարևոր մեր ժողովրդավարության համար, մեր զարգացման համար, ուստեղ բերում եմ և պատճառները այդ հեղափոխության, իմ մասը վերցան ինչ պատճառներով, ինչու եղավ, ինչու թավշյա էր և այլն, և պարզվա բոլոր քաղաքական սուբյեկտների և անձերի, ովքեր ակտիվ էին իրենց ասածը, դա շատ իմ կարծիքով կարևոր է, գիտեք ես քաղաքական ակտիվ էի Վարապավյան շարժման ժամանակ, հետո ընդգրկվեցի Գերագործի պատգամավոր 93-ին, ու հիմա մեկ Վարապավյան շարժման այնպես բաներ եմ լսում, որ ես ակտիվ մասնակից էի այդ պրոցեսի, հիմա մի Վարապավյան շարժումից այնպես բաներ եմ պատմում, որ մեկ-մեկ զարմանում ես, հետո քանի որ ժամանակ անց մեկնաբանություններ, նոր սերունդ է գալիս, փաստեր չիմանալը, դա այդ պատճառը, որ ես համարեցի, որ այս հեղափոխության կարևորությունը նույն չափի, եթե չասեմ ավել կարևոր է, ու այդ շատ ու շատ այդ փաստեր ֆիքսեցի, քրոնոլոգիան տվեցի և իմ վերլուծությունը, իմ կարծիքը նրա մասին, այդ առաջին, երկրորդը, այո, մենք չենք դարձնում, որ մենք և ակտիվ մասնակից ենք այս հեղափոխության և մեր լումա ունենք, ես աջակցել եմ Նիկոլ Պաշինյանին և մեր գործը զուգահեռ արել ենք, քանի որ գիտեք ամենաակտիվ սուբյեկտները ստեղ ոչ միայն ընդդիմություններ, նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, փորձագետներ, ՀԿ-ների ներկայացուցիչներ, երիտասարդներ, այո, ակտիվ մասնակցել ենք, բայց ես ուզում, որ մենք բոլորս հասկանանք, որ եթե մենք ուշադիր չհետևենք ինչ է անում կառավարությունը, եթե մենք այդ որ ասում ենք կոնտրոլը, վերահսկողությունը չի սահմանենք նոր կառավարության վրա, ամենայն ձևը կան մարդիկ, նորից սխալներ կան, ու այդ սխալները ինչ ոճակով մենք այսօր ենք տեսնում ենք, չէ՞, օրինակ անպայման չէ էլ մարդ նշանակել, ասենք պաշտոնի, հետո պարզվեց, որ այդ մարդը վրա գործ է ապրստված, ասենք Միացյալ Նահանգներում, մյուսի վրա Ռուսաստանում, դա բնական է, դա շատ նորմալ է, հեղափոխության ժամանակ լինում են ռիպորտեր, սխալներ, բայց ով է շփվում, կյանքում չի հավատակ, որ Նիկոլ Պաշինյանը կշփվի, ոչ թե ինքը չի ուզում, ուղղակի ռեկավարի վրա այդ կան լիքը ֆունկցիաներ կան, որ ինքը չի ժամանակ ունենալու, ասենք ճշտել իրա թիմում ես ինչ է կատարում, դա նորմալ է, դա նորմալ է, դա ցանկացած երկրում այդպես է, բայց ով է վերահսկում, հասարակություն, իդեմս, հասարակություն կազմակերպությունների, փորձագետների, ակտիվ երիտասարդների, ու երկրորդ մեխանիզմը ավելի կարևոր, ավելի բարձրագույն վերահսկողություն, ընդդիմությունը հասկացի ժողով. Հիմա դուք համուզված եք, որ դուք հիմա մտածում եք դեկտեմբերին վատ ավատորենքը, բայց դեկտեմբերին կգնանք Նիկոլ Պաշինյանին կտանք, ես դրա մասին ընդհանրապես չեմ մտածում, ինքը կստանա իր քվեր, շատ կստանա քվեր, ինձ հետաքրքրի այն 30 կամ 40%-ը, ովքեր են լինելու, ովքեր պետք է վերահսկեն կառավարությունը, ասենք երեք իմ առաջին համ լրատվականով, ես երեք ելույթ ունեցա ու նշեցի 3-4 օրինակներ, 3-4 պաշտոնյանների հայտարարություններ, օրինակ մի պաշտոնյան ասեց, կարող է պատահի ես ձեզ համար կոնֆետ եմ, որ սիրեք կամ ունտեք, մարդուն պաշտոն տվեցի, գնա աշխատի չացկացա, ում ավողված դա, ինձ ձեզ, ում ավողված, մյուս պաշտոնյան ասեցի, միշտ չարեք, եվ որ հեսա հիշեմ, որ ես ոստիկան եմ, ով ոստիկան եմ, է նա եք ձեզ ինչ եմ անել, բայց այդ համապատասխանում է ոգում, այս հեղափոխության, ոչ, պետք է արձագանքի Նիկոլ Պաշինյանը, այո, պետք է, բայց եթե մենք աղմուկ չբարձացնենք, չի էլ արձագանքի, դա շատ նորմալ է, ինքը զբաղված է, ազատ մի բան ունի, պատկերացնում եք, դա շատ նորմալ է, որ մենք պետք է աղազանգենք, ինքնը թող նայի, հետո մենք կգնանենք, ինքը վերակայանք, բայց դուք պատկերացնում եք տարբերությունը, ոչ թե մենք ձեզ այդ ստեղից ասենք, այն պարլամենտի անդամը հելնում է, ու հարց է ուղում վարչապետին, ինչ էր նշանակում այդ կոնֆետի պատմությունը հնչեցված Երևանի նոր գլխավոր ճարտարապետին, չէ, ինչ է նշանակում, ինձ օրինակ ձեզ հետաքրքրի չէ,
ու հավաստիացնում ձեզ, Նիկոլ Պաշինյանը չի պատասխանի, կասի ես ուսումնասիրեմ ու երկրորդով է մարդը հրաժարական դա, քանի որ մեզ ձեզ է, այս ձեզ ղեկավարներ պետք չէ, ղեկավարը, որ լկտի խոսում է, մեզ պետք չէ, նույնիսկ Նիկոլ Պաշինյանի օրոք, հենց Նիկոլ Պաշինյանի օրոք մենք պետք է սպասենք այլ բան, հենց դա է պատճառը, որ մենք պետք է ուշադիր բոլորը, լինելով կողմնակից Նիկոլ Պաշինյանի, չլինելով կողմնակից, մենք բոլորս պետք է մեկ նպատակ դնենք, այս ընտրությունները պետք է լինեն այդպես, որ այլընտրանք լինի։ Հիմա, այո հասարակ հարց, քանի որ իմ գործընկերները փայլուն ներկայացուցիչներ, օրենքը չեմ խորանում, ովքեր ինձ կարող է ասել առաջի երեք կուսակցություններ, ովքեր կանցնեն, մի կողմ, մի դեպքում ռեյտինգ այնի, մյուս դեպքում, եթե մենակ լինի կուսակցական ֆիանանսում։ Այսօր ես ձեզ կարող եմ ասել, կգրեք ընտրություններից հետո, կգրեք, ոչ, դուք իմացա, ոչ, դա խելքից չի գալիս, դա օրենքից է գալիս, այդ օրենքը, այս օրենքը ինչ ասում, երեխեք, ռեյտինգային, ինչ ասում, ով փող ունի, դա կարող է վայտնել պարլամենտում, ով փող չունի, չի կարող, բացառում, քանի որ ռեյտինգայինում շատ նյուանսներ կա կարող, օրինակ, դուք վերցնում եք մեկ բյուլետեն, դուք չեք վերցնում երկու բյուլետեն, մեկով քվեարկում եք մաժորիտար, այս է մեծամասնականով առաջադրված թաղի հեղինակին, մյուսը առանձին կուսակցությունը, ոչ, իրանք կապված են իրար հետ, հիմա թաղի հեղինակությունը մոբիլիզացնում է իր ժողովրդին, իրանք չեն նայում այս կողմից ինչ կուսակցությունը, որ վարկապետված հեկ է, ինքը նայում արարես մեր տվենա, մեկը կասի մի կիլո բրինձա տվե, մյուսը կասի երեխուս բան փող տվեց սովորելու համար, մյուսը ու կգնա քվեարկի, դա ողբերգությունը բոլորի սահմանում։ Հասկացա, ռեյտինգային աֆիցիալ այդպես, այդ ոչ թե մեր մեկնաբանությունը, ռեյտինգային աֆիցիալ նշանակում է, ով փող ունի տականցի, ով չունի չանցի, օրինակ պատկերացնում եք, դուք ձեզ, ասենք 10 կուսակցություն առաջադրվեց ու ռեյտինգայինում պետք է դրնեն տեխնացուներ, դուք իրեք ամեն մի կուսակցությունը ռեյտինգայինում պետք է ցուցարտա 5-ից 15 հոգի, որ քաղաքական, իսկական քաղաքական ուժը քիչ շատ մենք ունենք, իսկական ինչ իմաստով, քաղաքական, ասենք այնտեղ փողի հարց չկա, գաղապարախոսություն է, վատ լավ միջոցառում կա, ո՞ւմ է դա հնարավորությունը, ռեսուրս, ամեն 13 տարածքներից, ասենք միջինը 10 հոգու տալ, դա 130 հոգի տալ, պարզա նորմալ դա, նույնիսկ Նիկոլ Պաշինյանի կուսակցությունը դա չէ, դա նշանակում է ավտոմատ, որ այդ բոլոր ովքեր ավելի քաղաքը կանացված են, ստեղ թույլ կլինեն ու ոչ մի բան չի կարող անում։ Մյուսը ինչ ուզում եմ ասել, կարող եմ ձեզ ասել նույնիսկ ռեյտինգային դեպքում, ով կանցնի, Նիկոլ Պաշինյանը կանցնի, քանի որ անհայտ է համաձայն է ընդհանուր ֆոնը կա ռևոլյուցիայի, ընդհանուր ֆոնը կա, ինքը կանցնի, չի հավաքի 80-ը, ոնց որ ինքնամտածում կհավաքի շատ ու շատ ավելի, բայց առաջին տեղը զբաղեցնի, քանի որ ռեյտինգային մեքենան, որ սկսի աշխատել, ոչ մի ոլի ավտարիտետը, ոչ մի բան, հասկանում եք, դա մեխանիզմ է, մեխանիզմի դեմ խաղ չկա։ Իսկ մի բան ասում եմ, ասենք մա շատ քաղաքացիներ ավելի հենց ծրտուկով ռեյտինգը դա ավելի տուկով վերանցկել, դա ռեյտինգային շատ լավ չի խաղանք։ Ոչ, ոչ մի դեռ չի խաղանք, քանի որ ով ասեց, որ թաղային ավտարիտետը ռիսկանի խաղ կգնա մյուսի հետ կխոսա, կգնա այն ձեր ընկերոջը, իր ընկերոջը, ով ունի գործարան, կխոսա, որ իր աշխատողները և այլ եմ, ինքը չի խախտի, դուք ճիշտ եք, այդ խախտումները ես կասկած չունեմ, որ Նիկոլ Պաշինյանը ընդհանուր առմամբ կվերահսկի, բայց դրա մասին չի խոսքը, ռեյտինգային համար պետք չի խախտում անել, չի է դու, հասկացաք, եթե դու ունես փող, դու ավելի, բայց ես ավարտեմ, որ երեք ուժերը կանցնեն, կգրեք, հետո կհիշեք, որ ես ասեցի, այդպես էլ կլինեն, երրորդը կլինի բարգավաճը, քանի որ ռեսուրս ունի վատ լավ ու երրորդը վերք է։ Հիմա ինչի ես ապացուցներ ունեմ, պարոնսակոց ասեց, տեսակ քաղաքներում կոնցերտի արվում, բայց ես չեմ ուզում քաղաքների մասին ձեր հետ խոսել, դու գիտեք, որ միաժամանակ այդ 4 քաղաքիների հետ, միաժամանակ 40 յուղա պետ ընտրում էին, ով ընտրվեք, ով կարող ենք ասել, 21-ին են, միայն հանրապետականները, միայն հանրապետականները կամ նախին, դշարերի մասում, ես հանրապետական չեմ,
Ով կարող է, այս առաջի 4-ը ասեցի, ով կարող է կրահել քաղ պայմանագրից, եթե նոր օրենքով լինի, մենակ բազմակուսակցել, ով կարող է կրահել, որ ուժը կլինի երկրորդը։ Նույնիսկ եթե հիմա ես չեմ քննարկում, լավ գաղափարախոսությունը վատն է, այդ առանձին կարող են քննարկել, բայց քանի որ այդ հստակ գաղափարախոսություն կա, հստակ, մենք կարող նույն չհամաձայնվենք, ինչ որ բաներ հետ կհամաձայնենք, բայց դուք գիտեք, գոնե այնտեղ ինչ որ մի բան կա, ու դա է պատճառը, որ այդ երկրորդ, երրորդ, չորրորդը տեղերով կփոխվի կամ այլ պատկեր կլինի, մեզ համար, ձեզ համար, մեզ համար, նորմալ մարդկանց, նույնիսկ կողմնակիցների պինդ Նիկոլ Պաշինյանի պետք է քաղաքականացված ազգային ժողով, այլ ոչ թե քաղաքական դուք հարցեր գալիս ես մավարտեմ Դա, այդ որ խոսեցինք, հայ արդեն ասեց, որ ռեյտինգային մի պահով, որ ինչ-որ խախտումներ չեն լինում, խախտումներ եղել են կամ չեն եղել, ու ասեցինք, որ ծանոթ բարեկամի մեթոդը ինչպես միշտ շատ լավ գործում է, բայց կարծում եմ, որ հեղափոխության ամբողջ ընթացքը ու հեղափոխությունից հետո արդեն ընկած ընթացքը, ժողովրդի մտածելակերպի մեջ, կարծում եմ, ինչ-որ բան փոխեց, այն 10,000-ականները, չգիտեմ, բարեկենդանի պատմությունը յուղ բրինձը, կարծում եմ, որ ինքը ունեցավ իրեն երկրորդային տեղը, որովհետև հիմա մտածում են, եթե իրանք ընտրեն ռիալ բարեկամ, հազար բարեկամ, բայց եթե այդ մարդը չունի ոչ մի ռեսուրսային առնով, գիտակցարության, քաղաքականության առնով, չունի ոչ մի ռեսուրս, այդ դեպքում ընդրել դեպքում ի՞նչն է փոփոխվում, որովհետև բոլորովին վերջել է, տարբեր հասարակական խմբերի հետ ծրուցելու ընթացքում հասկացան, որ մեծ նշանակություն ունեցավ հեղափոխությունը իր ողջ գործընթացներով ու շատերը մտածում են, ասում են, հա, որ ախորը ստեղին կարող առաջադրվի, բայց այս իր ուժերի վրա վստահ չեմ, որտեղ ինքը թեթոս համալսարանի նորմալ չավարտեց, որտեղ ինքը իր դիպլոմը ավել է. Այդ ամեն ինչը կարծում եմ, որ մեծ նշանակություն ունի ու ժողովրդի մտածելակերպի մեջ ինչ-որ փոփոխություններ կարծես։ Ես կարծեմ, հետո ուղղակի պատասխան անցած տարվա ընտրությունների ժամանակ, իրոք համաձայնը և իշխանությունները լկտի էին պահում, և թաղի հեղինակությունները, ու դա բերեց նրան, որ եթե մենք 100% քվեարկությունը նայենք, մոտ առապես 80%-ը աղավաղված էր, ֆալսիֆիկացված, այն 20%-ը հենց ընկավ նույն ելքի վրա և այլ չէ, դուք համաձայն եք այդ պատվանը, մոտ առապես 80%-ը իր մեջ պարունակում էին, ոչ միայն զուտ ֆալսիֆիկացիա, նաև ադմինիստրատիվ ռեսուրս, նաև թակային գործողություն, հիմա մտնոլորդը փոխեց, ես հարց եմ տալիս, այդ աղավաղված 80%-ը ինչքան քիչն է, ինչքան քիչն է, 30%-ի, ա ով ասեց, որ հանրապետականը ուզում ավարտի 100%-ը, այս իրանց 15-20%-ը թող ավարտեն, ես համարում եմ դա լրջագույն պարտություն, քանի որ այդ գաղափարախոսությունը թալանի ռեսուրս օգտագործելու պահպանվի 20-35-30%-ով դա պարտությունն է, նույնիսկ եթե Նիկոլ Պաշինյանը առաջի տեղը զբաղեց, հասկանալու եք, պետք է հասկանա, գլխավոր են դա չի, ով առաջի տեղը զբաղեց, գլխավոր են երրորդ, չորրորդ, հինգերորդը, այդ երրորդ, երրորդ, չորրորդն է մտնոլորդը փոխելով։ Այն շուտ դուք ներկայացնում եք հրաշքներ, դա այն ոգևորությունն է և այն մտածելակերպն է, ուրիշ նոր թավշյա հեղափոխություն։ Մենք խոսում ենք թավշյա հեղափոխության ինստիտուցիոնալացման, այսինքն դրա այն ժողակնկալիքները ունեն և այն պահանջները կամ այն խնդիրները, որ մենք առաջադրում ենք, որտեղ ոչ միայն դեմ ենք քվեարկել կամ դեմ ենք դուրս եկել ճիշտ, այլ նաև կողմ ենք դուրս եկել, այն սոցիալական անարդարության դեմ դուրս գալու, այս սոցիալական արդարության պահանջ է։
Օրենքի արժիվ բոլորի հավասար պատասխանության սկզբունքի խաթարման դեմ ենք դուրս եկել եւ պահանջում ենք նաեւ օրենքի արժիվ բոլորի հավասար պատասխանության սկզբունքի իրականացում։ Եվ բնականաբար դա ավելի շատ կարևոր նշանակություն է ազգային ժողովի։ Բայց ասում եմ շատ պարզ ասեմ։ Մեկ այլ վիճակը, երբ որ դուք քննարկում եք եւ ունեք տարբեր կարծիքներ, թե այս խնդիրը ո՞ս լավագույնն է լուծել։ Բոլորը մեկ այլ վիճակը, երբ որ ոչ թե խնդրի լուծման համար է մի մասը դրամադրված, այլ տապալելու համար։ Կամ խնդիրը իրոքուտ իր շահի համար։ Եվ այստեղ այս մոտեցումը, որը ցավոք սոցիալ 30%-ի կամ չգիտեմ թե 15%-ի ինչպես բանկային դրամն է նշում, հայտնվելու հավանականություն բավական մեծ է, դա բավական լուրջ կարող դասի դասի թվական գերակշռությունը եւ այլն վերջնական որոշի չնայե։ Այո, այդպես է, բայց մեզ համար կարելի ոչ միայն արդյունք, այլ նաեւ ձևը։ Պատկերացնում եք, այսինքն թե ինչ մեթոդներով եւ ինչ ընթացքով եք մենք անում։ Թավշյա հեղափոխության ամենամեծ նվաճումը ես ես վստահեցնում եմ, ոչ միայն այն է, որ Սերժ Սարգսյանի եւ ՀՀԿ իշխանությունը հեռացավ, այլ ամենամեծ նվաճումը եւ բոլորիս Հայաստանի հանրապետության, որ դա եղել է ոչ բռնի եւ բացառիկ խաղաղ։ Հասկանու՞մ եք, այսինքն մեթոդներ կարելի է, թե շուտ իրենք տարբեր մեթոդներ կա իշխանություն հեռացնել, հա, այսինքն դու ի՞նչ մեթոդով ես դու իրականացնում կամ հասնում ինչ-որ խնդրի լուծման։ Ռետինգային մեխանիզմը դա ամենավատ մեթոդն է ազգային ժողովի ձևավորման մեջ։ Թեկուս ունի, ենթադրենք, ինչ-որ քանակի, ինքը աղճապում է բունային նպատակը, որ մենք առաջադրենք, քիչ առաջ խոսեցինք, ունենան այնպիսի որակյալ ազգային ժողով, որտեղ գնա մտքի զարգացում, հանուն խնդրի լուծման, եւ ոչ թե մտքի աղճատում ինչ-որ մի խմբի կողմից, հա, եւ որը ըստ էության նույնիսկ կրկնում, որ մենք լավ գիտակցում ենք, որ դա տեսական, սոցիալական շատ խնդիր միանգամից չեն լուծում։ Հիմա նույնիսկ փորձում են շատ մանիպուլյացիա ունել ավել։ Այսինքն մենք անընդհատ պետք է պաշտպանենք եւ անընդհատ ոչ միայն պաշտպանենք, այլ նաեւ անընդհատ զարգացնենք հեղափոխության գործընթաց բովանդակային տեսակետից, չէ՞։ Եվ այս դրությունների ժամանակ դժվարանում է մեր կյանքայինում արդյունքը, որը չեմ կարող ողնել, գիտեք, ասեք, գիտեք, դուք ասում եք այդպես, հա, դե կապ չի իրավորակոչ տղերան կամ որակոչ տղան, հա, ենթադրենք իր ուժերով չի ավարտել համասան եւ նա չեմ ուտի, բայց այդպես չեմ ասում հանդիսան մասը, այդպես չի, շատ կոնկրետ են մարդիկ, իրենք ունեն կոնկրետ շարեր, այդ չէ, ուրենան ենթադրենք ինչ-որ ծանոթ կամ բարեկամ ազգային ժողովի պատգամավոր, որը մանկուն կընտրվի, ոստիկանությունը կկանխի բոլոր ենթադրենք ընտրակաշարքները, թաղային հեղինակությունները չեն լինի, բայց ես կոնկրետ վերում եմ քիչ առաջ վերեցիկ կապանի քաղաքապետի օրինակը, շատ կոնկրետ օրինակ, ինքը նոր չհայտնել է, չէ՞, այդ տեխնացումը, ինքը կարի հիմա այնանի գավառում ես վարածային մասին կամ երկու գործան, որոնք ասում բավական դժգոհ աշխատողներ ունեն, մենք ունենք աշխատողների իրավունքի պաշտպանվածություն հիմա, այսինքն հասկանալի է, չէ՞, այդ գործակը բավական լուրջ ընտրական զանգվածի տեր է, ինքը չեն ասելու գնացի կամպայման սենց այդ որ սաս կրկի է այդ ինձ այանից, բայց գոնե դանին կիմանան թե իրանց գործատում, հա, ինչ գործատում ունի կամ ինչ բան, բայց ես չեմ էլ ուզում, որ գործատում գործատում ինչ հասկասել, որտեղ ինքը աշխատող դեռ գործատույից ազատ չի, եւ ես չեմ ուզում այն մեթոդները, որոնք կարող են ինչ-ինչ խնդիրներ լուծեն, այդ մեթոդները լինեն, իսկ դրանք առավել կան, առավել կան ռեյտինգային դեպքում, շատ պարզ ասեմ, եթե ԲՀԿ-ն առավել մեծ ընդառնալում ունի, ասենք թե ենթադրենք ֆոտայի մասում, ինք առավել մեծ աճը ռեյտինգային աշխին ֆոտայի մասից կստանա եւ ապահովված է, բայց եթե ամբողջ հարաբերությունը լինի, այդ այդ մակարդակը ասած չէ, որ ֆոտայի մասը մի քանի 70%-ով պատկերավորի մասը, կարող է մի մասն ընդ 10%, չէ, բայց միջին ասելու դեպքում չեն ունենա այդքան մեծ ծավալը, եւ կապ չունի քաղաքապարանակ եկավորից այդ ուսուցիչն ես այդ եմ ուզում ասել, որ համամասնական երիտասարդը չի մեր, ինքը տեղական նշանակության գործոնների ազդեցությունը վերջնական արդյունքի վրա նվազեցնում է, սա է ամբողջ իմաստը, եւ ինչ-որ ճիշտ ասած ոչ չեմ ուզում խորանամ, թե տրամաբանական ես տրամաբանական չէ եւ այլն, բայց հետո ես ինքան էլ չեմ կարծում, որ հետո
ինչ որ սխալ արեց կամ բան։ Ու ինչ շահերից ելնելով գնաց բացարձակ բոյկոտեց ընտրական ունեցքի այդ փոփոխությունները, պահպանելով ռեգինդային այդ որպես իր գոյատևման կամ իր գտնվելու միակ երաշխիքը։ Որտեղ տեսեք, այդ ինչի հիմա կարող չեն ձեռք ասեն, թե զինվոր Փաշինյանը չեն ընտրել, չէ՞։ Այսինքն իրանց համար նույնիսկ կարևոր չէ այս պահին Նիկոլ Փաշինյանը դեպի թե ինչ է ընդդեմ։ Իրանց համար կարևոր է ապագա ազգային ժողովում իրենց դիրքերը ապահովել, որի համար պրավա տվեցին, ասես ասեն, այդ ընտրական ունեցքի փոփոխությունների այդ առարկան նախագիծը։ Որտեղ իրանց համար դա ավելի կարևոր է։ Դա շատ պարզ է։ Եվ այս առումով մենք ունենք ավելի մեծ աշխատանք տանելու, բայց մեր աշխատանք տանելու ազդեցությունը գործիքների առումով շատ դժվարանում է, որտեղ չեմ գնալ գործի մեկի օրենքորտողին, համոզեմ, որ իր օրենքորտողային ցանկ չտա։ Չեն էլ ուծի բան, եւ ընդհանրապես դիտողություն են կանելու։ Մենք շատ դժվար է այս հանրային լեզվի իրավիճակում քաղաքական ծրագրերը առաջմանելը։ Եվ ասենք այս առաջարկությունը լավն է, չէ՞, այս առաջարկությունը, իսկ ծրագիր չի կարելի։ Ձոն ծրագիր չի, որտեղ էջ միացնում այդպես դրված քաղաքապետը շատ ուշագրավ խոստովանություն արեց, որ գրել անձնական անձերի չէ պայքարի, ծրագրային պայքար չի եղա։ Ո՞ր է ցե քաղաքում չի եղել ծրագրային պայքար։ Ես դասում եմ ձեզ, դա հենց ռետինգայինի տիպիկ օրինակ է, չէ՞։ Ծրագրային պայքար չի, գաղապարային պայքար չի եղա այդ փակ կամ ոչ էլ փակ, այլ սահմանափակ ինչ որ դա։ Ծրագրային պայքար կարող է գնալ նաև համազգային մակարդակով։ Ես հիմա գիտեք չեմ ուզում գողը, դե ես հենց դրամասն եմ, միտեղ լուսավոր, միտեղ կալա, միտեղ չի եմ բհկը, միտեղ կամար, ես խոսքը վերաբերում որ հենց այդ տեղային նշանակության ազդեցությունները դրան կարող են նշանակություն ունենալ, մի միայն եթե տրեդինգային մեխանիզմը, սա մեր մտահոգությունը սա միջա, թե չէ մենք իհարկե բնականաբար նախարաշերտին հետամուտ ենք լինելու խալքներ չլինի, երկրորդը նոր հեղափոխական ուժերին աչակից են դիտելու բնականաբար, բայց այնուամենայնիվ դուք չեք կարող ասել, թե այն բոլոր հնարավոր գործոնները, որ մասնակցել խոսում ենք, ես չեմ ուզում բանալ, մենք ուզում ենք ավելի, ես ուզում եմ ավելի գիտակցենք մեր անելիքները, եւ իհարկե պետք է կարողանան կանխել ոստիկանությունը, բայց չէ՞ ինձ ուզում, որ միայն ոստիկանությանը բաժանեմ, ոստիկանության դերը պետք է քիչ լինի։ Այո, գիտակցաբար ընտրության մասին ախոսքը։ Եթե որ գիտակցաբար ընտրությունը դա լինում է կուսակցություններին ձայն տալու միջոցով, սա է ամենալավագույն տարբերակը։ Իսկ ռեդինգայինը գալիս է կուսակցական համակարգը համամասնականին աղջիկում, դա իրապես սուպեր մաժորիտար համակարգ է։ Մենք որ պատկերում ենք, օրինակ ասեմ, վար մուրճով դու որակյալ աշխատանք չես կարող ապահովել։ Հասկանում եք ինչ մասն ախոսքը։ Սա գործիքի մասն է, ամբողջ գործիքի մասն է։ Ինչ են ուզում նա ասած վարպետությունը դիճանել ուզում է բացը լինի, բայց դու չես կարող այդ բաց գործիքով լավ արժում ստանաս։ Իհարկե փորձես կճանաս, որպեսզի եթե ասենք լավ օգտագործես, քիչ վնասված այդ ձևի տարբերակով գնաս, բայց ի՞նչ չափս դա վերջնա շատ։ Դու չես կարող գործիքի որակը փոխելու դու որակյալ արժունքերի հավակնությունն ասա բաց բարձրացնել որպես իբրացումի մասնակցություն։ Բայց նաև բոլորը ես անդրեմ, բայց նաև բոլորն այդ գործիքը ոչ շատ ավելի մասնակցիտացված է, այսինքն մուրճը օրինակ վերցեցին, մուրճը օրինակ ես փոքրիկ ասեմ, բաժնում եմ հանգ սրանք, սակայն կարելի օրակյալ ըստ ձեզ մեխանիկը ոչ կարող է։ Դա դրան փոփոխություններն է։ Օրենքը պետք է։ Մենք ես փոփոխությունները ուղղված են մուրճի որակի, այսինքն երկու գործիքի կարող դա մուրճը մի քիչ բանա, հիշացնում եմ այդ դասական հին բանի մուրճի մեխի բանի։ Ավելի շատ անդադարնան մրգրատին ասենք դե, հա, կամ թելու ասրին, թելու ասրին։ Խոսքը այս ընտրական օրենսգրքի փոփոխությունների ողջ իմաստը, որին ի դեպ ասեմ, իրապես կառավարության վարչապետի հրամանով է ընտրական ուսուցիչ հասարակական ձևավորեց, որին անդամավորվեցին, ներգրավեցին այդ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, շատ մեծ աշխատանքի կատարել։ Ես ասում ահմելի աշխատանքի կատարում, սկսած հայեցակարգի մշակումից, սկսած այդ հոդվածների փոփոխությունից, անձամբ են որոշ քննարկումներին մասնակցել, եւ եւ հասկանում եք ոնց այդ քննարկման արդյունքում ձևավորված բանը գնաց պրավալ, ասենք ես խնդրի, ես արձանագրել եմ հաստը, որը ինձ համար որպես մարդ, որպես քաղաքացի, հա, մտահոգում է, ես չեմ նսեմացնում
այն հոգեբանությունը որ կա ու միանշանակ բաց է որ ժողովուրդը քվեարկի խնդիրը վերաբերում պարոն գրիգնապետ Սերգեյը նշել է սորել եք նշում այդ 30%-ի գորակի մասին ասում եք բայց նույնիսկ դեռ նույնիսկ 30%-ը չէ թող 10%-ը մեթոդը որով ազգային ժողովը այդ արդեն ասենք դա այն մեթոդի բնույթը գորակը մտածելակերպի վրա ասես չի կարող մտրական մեխանիզմի ես հիմա պատկեր ասեմ դեռ չեմ գնում ասեմ թե Հայաստանի քաղաքացիների վիճակը հերթովից նայած քաղաքացիական պայմանագիրը մեկ տեխնացու առաջադրում Սասուն Միքայելյանի տղաներա չի առաջադրում հիմա պետք է գնալ ինչ ինչով գաղափարի բանի դրսի բայց դա տեղական ուղղությամբ Սասուն Միքայելյանը անբեկանել է հերթապությունը հա չա մի օրնա բեն որպեսի պաուզա ինչպես բայց հենց այդ դժվար որ մենք այս ազգային ժողովս ունենք որ քաղաքական մարմին լինի իսկ այդ բանը հերթական անգամ ինչ որ ընտրողներ առնչվելու են այն հաստին է որ անձերը ընտրում ոչ թե գաղափարներ ներկայացնող մարդիկ հա եւ այստեղ վստահությունը ընտրական process-ի հետ կապված ինստիտուտի որը քաղաքական նշանակություն պետք է ունենա ինքը նվազում է լավ որ ասի համամասնական դա բայց այս տարածքային ռեյտինգային բանը ունի այդ բանը ասած այս ժողովրդի մեջ ցես մի հասկացություն ա մտնում եթե ասում են Սասուն Միքայելյանի ժողովրդին հա ու նա ասում է դեսի ծանոթ բարեկամ է չի ասում չի աշխատում չի աշխատում Սասուն Միքայելյանի ժողովրդին հա ու ընդդեմ ա քաղաքապետ բնական չէ ժողովրդի մոտ այդ հասկացած է մեխանիզմը նորից սկսա Կարասախուն Ծարտուրի ժողովրդին է օրինակի հա բայց ինչի՞ պետք է Սասուն Ծարտուրի ժողովրդին կամ տղեն կամ գրող կորտղեն ենթադրենք ընտրի օրինակի համար Ենը հենց է հապողություն զուտ է դրել ես մանկանից բարդական դաշ։ Հասկանալի է չի ասում։ Զավեշտալիա դստասվում է քան հիմա ազգային ժողովը ընդդվի, մեզ ամասությունը եթե կփնակազմ ու մի հատ զարգացած իսկ փոխի ու նույնիսկ արտանը կազմակերպեն մաշապտի։ Ես կարծում եմ դառնում եմ բա։ Ես ասում եմ որ դին ու անդրադառնա ծերացի գավառում իսկան լուսավոր մարդկանց տեսնել իմ համար ուղղակի ծնությունը։ Բայց մենք ճիշտ ամենը գավառը, բայց մենք բոլոր գավառական մարդիկ ենք։ Տեղափոխության այդ օրերին ես ամբողջովին հետևել եմ միայն Facebook-ով, որը մտերնել է իր ատել եւ առողջություն չունեի, որ հրապարակն է։ Եվ ինչ փաստ արձանագրեցի իմ համար, էլի ցավալի օր է։ Տեսեք, մենք ասենք համընդհանուր, այսպես ժողովուրդը կանգնեց եւ այլն։ Ուրեմն Երբ որ մարդիկ աննած էին քաղաքում առաջի գծում ոստիկանի դեմ, բետերի դեմ, չգիտեմ, բանակի դեմ կաննած էին, չէ՞ մարդիկ։ Մենք գյուղերում այսպես ոնց որ բան էին փոխում, այն որ ուսադիրները փոխում են, մի ֆիլմ կա, չէ՞, որ մենք նրա ուսադիրը։ Մարինով։ Հա, հա, մենք նրա ուսադիրն ատնում, մենք նրա։ Ուրեմն հակած շարժում այսպես վերև քաղում, չէ՞, էլիպսը բարձանում, եկե հանրապետական կարգառում դեմքեր գրում են, հրաժարվում են իմ հանրապետականի դոմսից եւ այլն ինքը ճանաչված դեմքա։ Ես անմիջապես կարացում եմ իրա։ Բայց հանկարծ առավոտյան ձերբակալում են Նիկոլ Փաշինյանի, Սասուն Միքայելյանի եւ այլն, եթե տեսնես այս մարդը իր ամբողջ գրածը ջնջեց, եթե չես գնա։ Այսինքն այս բնակցությունը կախված է թե ինչպեսի շնչառությունն է մեզ մոտ գալիս։ Եթե այդ պահի օրդակ ընտրություններին հանրապետականը չգիտեմ ինչ մի հատ բանկ հակնի անտեսանելի եւ սկսի մարդկանց առաջ բերել գիտնականներ հնարավորել ռուսաստանը հնարավորտասահմանից սկսի այսպես մարդիկ ներքուստ փոխվեն գնան հանրապետականի դեմ։ Դրա համար շատ բան կախված է հենց ձեզանից եւ շատ բան կախված է հնդրաշավի ընթացքից։ Թե ինչպես կգնա հնդրաշավի ընթացքը։ Եթե մենք ֆեյքերին չհավատանք, եթե մենք կարողանանք սերը սպիտակի տարբերել, եթե կարողանանք իմանալ, որ մարդը, որը երեք ինչ է, այսօր ինչից է խոսում, այ բայց ձեր նմանները պետք է անում։ Ուղիղ ձեր նմանները այս երկրի, ու ինչի՞ են ասում երիտասարդները, դես եղապություն արեցին ու տերեն։ Դուք տերեն եք։ Այ հիմա դուք քանի մարդու վրա կարող եք ազդել ինքներդ, այ ես կամում եմ։ Եթե ամենքդ 30 մարդու վրա ազդեք, իմացեք, որ դուք եղապություն եք անում։ Երաշխիք ծավալի։ Ես ուզում ասել, որ նա շարունակել պատասխանը ձեր հարցին։ Նաև Երևանի բավական օգտությունների ժամանակ մասնակցեց մոտավորապես 43%։ Ну դա համարում է ոչ մեծ թիվ, կարելի է վիճել շատ ավելի քիչ։ Համարենք, որ 20 կամ 30%-ը միշտ չեն գալիս տարբեր պատճառներով։ Այդ 20-30%-ը այդ ովքեր են, որ չկան։ Ես բանդում եմ։ Ես բնդում եմ, այն այն մարդիկ են, ովքեր քվեարկել են ոչ ազատ ձևով կամ
տաշակի դիմաց կամ իրենց վրա, ասենք, նֆիկը, դոդը, մենք ես որ բաներով, ես չեմ սիրում աղավաղել մարդկանց անունները, պետք է իրենց անուններով դիմաց մարդկանց, ես ներեցություն եմ ֆտրում, չէ, ոչ ոքի չեմ ուզում իրատորը, բայց սխալա է, անուն բան տալիս են, մարդը չեն հասկանում, որ մասին է խոսքը, պետք է իսկրենի ասես, իրենք աշխատողներուն են, մի մասը աշխատողներ, ստրուկի պեսակ, մի մասը, բայց այդ 20-30-ը ես պնդում եմ, այն մարդիկ են, ում չեն բերում, քանի որ Երևանի ապագան ընտրությունների ժամանակ ռեյտինգային չկա, այնտեղ մենակ ուսացան, ոչ մի մոտիվացիա չկա սրանց բերել, հասկացա՞ք, չէ՞, այն մեծահարուստ, այն թաղի հեղինակը, խի՞ պետք է բերել, ում համար, ինչ որ ուսանողները, խի՞ ինքը պետք է բերի, հասկացա՞ք, մի՞, ուրեմն 43%-ը պատահական տոկոս չի ցածը, համեմատած ծավալը, ես կարծում եմ, որ հաշվի առնելով մեծ վերելքը, մեծ ոգևորությունը, ու գոնը 55-60 պետք է լինեն, ուր կորը, այն 20%-ը գտնվում են կամ 30-ը, ովքեր ծախում էին ձայնը և այլև, այլ ուղոտված են դրանից, իրենք պասիվի մեջ են, այն մեր ասացը, Սարգսի և Գին Գևորգյանի, ասացը նա է, որ դժբախտաբար, քանի որ իդեալական օրենք չի, ռեյտինգայինը կա, այն էլ մասամբ կակտիվանա, այդ առաջինը, երկրորդը, երբ որ պարոն Սարգսի խոսած օրենքի մասին, այդ փոփոխությունների մասին պետք է ասել ձեզ, ինչի մասին է խոսքը, մի մասը ասեց պարոն Սարգսի, օրինակ, հիմա գիտեք, շամ շեմ անցնելու համար կուսակցությունը 5%-ը, պետք է հավաքի 7% բլոկը, չէ, դաշինքը, իշեցված են մեկ-մեկ տոկոսով, 4%, 6%, ինչի են իշեցված, որ էլ քաղաքական ուժերը, որով քաղաքական են, իսկական քաղաքական, բայց չունեն փողեր, չեն թալանի հայ ժողովրդին և այլև, որ իրենք մի քիչ շանս ստանային, հասկացաք, չէ, որ ասենք ֆրակցիաները ոչ թե 2-3 լիներ, այլ պարլամենտում 5-6 ֆրակցիա լիներ, որը բաց ասեմ ձեզ ձեռնտու է մենակ մեկ մարդու, դու հասարակությանը պազա ժողովրդի Նիկոլ Պաշինյանը, նույնիսկ եթե ինքը կամ իր թիմը այսօր չեն հասկանում, մենակ այդ դեպքում կայուն կլինի համակարգը, ինչի անկայունացավ համակարգը Սերժ Սարգսյանի, իրենք մի սխալ արեցին, մենք պետք է մենակ ուրախանանք, որ այդ սխալը ճակատագրականացեք, շատ սխալ է, ասենք մեկը, որ պարլամենտ ոչ ոքի չթողեցին, վերջ, այդ նավը այս իրիկլանիվս նատնում է ստորը, բայց միտքը ինչում է, գրավը, գիտեք չէ, գրավը, 10 միլիոն դրամ պետք է տան կուսակցությունները, որ իրավունք ունեն մասնակցելու, ու եթե միայն անցնեն պարլամենտ, նոր այդ գրավը վերադարձվում, դա դրանք կլի բաց, բացահայտ անհավասարության պայմաններում, դες ինչ ասում օրենքը նախկին, ինք ասում է, եթե դու դեռ չես թալանել, եթե դու ուսուցակցությունը թարանի մեջ չի մասնակցել, դու իրավունք ես մասնակցել, շատ կարևոր է, ա չորը հնարավորություն չունի, շատ կարևոր է թարգմանել այդ կետերը, հոդվածները, այդ այդ ռեյտինգայինով օրենքը աֆիցիալ ասում է, եթե դու թալանի մեջ չես մասնակցել, դու չես, դու գնելով 10,000 դրամ, մոտավորապես 20,000 եվրոյա, 10 միլիոն դրամ, 20,000 եվրոյա, այդ մեծ գումար է, ու միտքս ինչու՞ է կայուն, նրանում է կայուն, որ այդ փոփոխությունները շատ ու շատ կարևորություն են տալիս, գրավը իջեցված էր 25%-ով, 4%, էլի շատ ու շատ դրական փոփոխություններ, օրինակ 4-րդ ուժը կարող է մտնել, պարտադիր 4 ուժ է կարող է մտնել, այլ ոչ թե այս օրենքով, որ պարտադիր 3 ուժ է, չէ, միտքս ինչու՞ է կայուն, որ դա սկզբունքային է, հասկանում եք, դա սկզբունքային, նույնը հիմա, օրինակ ինձ շատ մտահոգեց, երբ որ ես լսեցի քաղ պայմանագրից ինչ-որ մարդիկ, դե գիտեք, այնտեղ մարդիկ ճանաչում են նրան Նիկոլ Պաշինյանին, բայց այդ երկրորդ, երրորդ, չորրորդները ինչ-որ հիմա ակտիվացա, ասենք մեկը ասում է, գիտեք ինչ է, անպայման մենք ցուցակի մեջ պետք է մտցնենք հանրապետականներին, այն հանրապետականներին, ում մասին Անահիտը ասեց, որ հասցրեցին 5 անգամ փոխել կարծիքը, 5 անգամ, հասկանում եք, դու մի ամսում գոնե 2 անգամ փոխել, լավ հասկացա, ես հաշվեցի մենակ օգտերվերի, կարող եմ հասկանունները ես տալ պատգամարը, 5 անգամ փոխեցի, 5 ինտերվյու իրավիտերից նա այն տարբեր բաները ասում, դա վտանգի, դու կարող ասել պատգամարը, դա ինչ անեք հիմա ես սա, դա վտանգի ձեզ սա, մեզ համար, դա հասարակության համար վտանգի, հասկացաք, լողոզված պատկեր անընդհատ տանում բերում են, օրինակ ում հետ խոսում են, ասում պարոն Գրգորյան, արա ոչոր գժվենք, ընտանիքով գժված վիճակում, ես հասկանում եմ մարդկանց, հետևում են, ուզում են հասկանալ ինչ լոգիկա է, ցույց մեկը մի բան ասում այսօր, նույն մարդը վաղը երրորդ, չորրորդը, խառնանում է ժողովուրդը, դա կոչվում է անվտանգությունը, մի վտանգված է, ազգային ժողովը վտանգավոր մարդին է հայ ժողովի եսօր, ես չեմ ուզում, որ նույնատիպ անդամ է,
ռեյտինգայինը կբերի նրան, որ մի քիչ ավելի լավ դրեն, մի փոքր։ Մենք ուզում ենք, որ որակապես փոքր, այս է խնդիրը, դե չէ, ճիշտ եք ասում, ասում ենք, ինչև ընդհանուր մտնողով ավելի լավն է, Նիկոլ Պաշինյանը միանշանակ ունի քաղաքական կանգ արդար, բայց ռեյտինգայինը կբերի նրան, որ կլինի ոչ թե 80%-ով ահավոր պարլամենտ, կլինի ասենք ահավոր պարլամենտ 50%-ով, ուրախ կլինեք, որ 50%-ով այդ պարլամենտը լինի վտանգավոր ազգի համար, կամ նույնիսկ 40%-ով։ Այդ դա է դրա համար մենք պայքարում, ու երբ որ մենք ձեզ այդ նյուանսները հասկանանք, բայց ես տեսնում եմ հասարակությունը հասկանում է, այդ դեպքում հաջողության կհասնեն։ Ես մարդիկ հասկանան, որ Նիկոլ Պաշինյանի քվեարկությունը, իհարկե Նիկոլ Պաշինյանը շատ լավ բան է, բայց պետք է նայես երկրորդի, երրորդ, չորրորդ ուղիները։ Առանցի դեպքում պետք է չի տալ ձայն, քանի որ ինքը միջինը ունի, կանցնի, ուրեմն պետք է նայես ով է երկրորդը, երրորդը, ում պետք է անցկացնես, դա պետք է լինի քաղաքական ուժը։ Նշանակություն չունի, իրանց մոտեցումը մոտ է, Նիկոլ Պաշինյանի մոտ չի, բայց քաղաքական դեպքերը պետք է լինեն։ Ինչ կա մաքսիմալ անջատել պարլամենտը գործարար աշխարհից, օլիգարխիայից։ Մյուս գիտեք, գիտեք ինչ վտանգ կա, հիմա օլիգարխները հասկանում են, որ իրանք վրյամուլ չեն կարող դնել, գիտեք չէ, բարեկամներին ուզում են տվել, այդ ավելի վտանգավոր է, քանի որ երբ որ այդ օլիգարխը, ես հասկանում եմ իրան ինչ պետք է ասեմ, եթե պետք է կխրվեմ, բայց երբ որ իր բարեկամին վերում է, որը մի բար չի, մի բերան չի բացելու 5 տարվա մեջ, այդ իր վտանգով ունի։ Ուրեմն այս խնդիրները շատ անպայման հիմա այս միջև ընտրությունները, նու կարծես թե գնում ենք դեպի ընտրություն, ավաղ, բայց այդ բաների մասին պետք է խոսենք։ Եվ ուղղակի ավելացնեմ, որ ելնելով այս մտահոգություններից արդեն տեղերում է բավական լուրջ պետք է ակտիվությունը բարձրանա, այսինքն մենք ոչ միայն դիտորդական, ոչ միայն ուրեմն հետևենք, այլ տեսեք այդ ռեյտինգային վերաբերյալ տեխնացումները պետք է նույնիսկ առաջացնել, բնականաբար ոչ թե սպասել ցուցակոթ, տեսեք այդ պարոն Դիտման շատ կարևոր նշեցի գումարային բառը, հիմա ով ում են առաջադրել, որ ուսացնում են առաջադրել ռեյտինգային, այս քաղաքական կոնֆորմիզմը պետք է կարողանա ջարդել, նկատել, թույլ չտալ, այսինքն որ ես սկզբան եմ որևից է քույլիշնա, որ ենթադ շատ դժվար խնդիր եմ ասում, ենթադրենք կարողանա հաղթահարել այդ տեղական ազդեցությունը, այսինքն պետք է իմ համոզման պահանջմամբ, եթե նախաձեռնողականությունը ավելի շատ դրսևորի, որ այդ ռեյտինգայինի հնարավոր վնասները նվազեցնել, սա թե ոնց պետք անվազեցնել եւ այլն, ընդհանուր միջև երեք թե պետք է մտածել տեխնացիոնների առաջադրման, հա, որոնք քաղաքական նաեւ դեմք ունեն եւ ուղղությունն են, եւ ծերծերն են խնդիրներից կամ այն վիճակից, որի մասին Տիկին անհայտապես է, որ կարող են շատ հեշտ ու հանգիստ փոխել իրենց ստացությունները, հարցումները իրավիճակի քամելիոնի նման։ Այսինքն այստեղ կա նաև տեղական այդ ռեյտինգային տարածքում ընդգրկված ժողովրդի ընտրողների կողմից այս խնդիրը չես ուտացնելու արձակ, որի մասին պետք է բավական լուրջ մտածել, բայց հիմա այլ ցուցակների երեկի կազմման գործընթացը լինի, մենք տեղյակ չենք, չէ՞ վերջնաշող, ում են առաջադրելու վերջին մենք դիմանանք միայն տեխնասյունի առաջադրման ժամանակ, այսինք բավական լավ լուրջ հարցեր է, եթե կուրսակցություն է լինի, միայն կուրսակցությունը պատասխանատվությունը գրել ամբողջարարությունը, չէ՞, մենք չուն գլխացավանից ազատված ենք, բայց հիմա մենք գլխացավանն ա դառնում այդ ռեյտինգային մեխանիզմի օրինակ նախորդությունները մենք այդպես արել ենք, մարդիկ, որոնք օլիգարխ էին, թալաններ էին, օրինակ մենք մի քանիսի դեմ այդպես դեմ արշավանեցինք, որ մարդը, որ 5 տարի մեջ ոչ մի անգամ չի հանդիպել ընտրողների, ինչի է նորից շտապացել և ուզում դառնալ պատրաստ, դե ի՞նչ ընտրել ես։ Շնորհակալություն, ուրախ եմ, որ ակտիվ ներառական հանգնանում եմ ոչ մի բանախոսները, մասնակիցները, եթե կան հարցեր,
դիմությունը պետք է նրա համար, որ դեպի կառավարությունը վերահսկի, քանի որ իրոք Փաշինյանը այդքանը չի կարող օգնել վերահսկի կամ ինչ կլինի այս դեպքում, այսինքն անցած կառավարությունը երբ որ կա, իրեն այնտեղ դիմություն, որը պետք է վերահսկի, բայց ասենց ասած իրեն այդքան էլ բան դեռ չի դերում։ Պետք է դարձնենք, որ հիմա այդ նոր ձևավորող կառավարությունը մեծ առնվազն կազմող ինչ են կարողանալ վերահսկել։ Նույն հրակները տեկուս, քանի որ իրանք ոչ թե կվերեսկեն, այլ ուղղակի են, որ ասում է գերմանության ինչ-որ վերիպումներ փոխեն դրել։ Շնորհակալություն, լավ հարցեր։ Շնորհակալություն։ Այս հարց ու իմ կարծիքով այդ գլխավոր վտանգը մեր առջև կանգնած, հենց սա այս վտանգն է, երբ որ մի ուժ նույնիսկ լեգիտիմ ընտրված, մեծ տարբերությունը ԿՊ-ի բարձր և հանրապետականների, իրանք ֆալսիֆիկացիաներով եկա, ԿՊ-ն ես չեմ կարծում, որ լուրջ գաղտուններ կլինի, ԿՊ-ն ունենա մեծամասնություն, բայց լեգիտիմ։ Ֆորմալ տեսակներից ես ասելի չունեմ, եթե այս ձևի ազդին արտահարտաբացի կտրությունը լինելու ԿՊ-ն ունենա մեծամասնություն, դա ֆորմալ մենք չենք կարող կապել, բայց որպես մարդիկ, ովքեր հասկանում են, որ գերակշռող, եթե մեկ ուժը հակակշիռ չկա, դա միշտ էլ կբերի, միշտ էլ բերում է ու կբերի պրոբլեմները, ճիշտ եք ասում։ Ու մեր առաջարկը նա է, որ առաջինը պարզ է, ԿՊ-ն կլինի հույսով եմ լեգիտիմ մեծամասնություն, դա ավելի հեշտ է աշխատել, կհասնում է իրանց վրա, քանի որ լեգիտիմը լեգիտիմ է, այլ ձևով է աշխատում, բայց ես դրա համար էլ ասեցի, պետք է մտածեք, մենք բոլորս պետք է մտածեք, նույնիսկ օգնակիցները ԿՊ-ի, որ անպայման պետք է մտածեք երկրորդ, երրորդ, չորրորդ ուժերը, ովքեր նորմալ են, ընտրենք ու իրանց էլ ձայն տանք, որ իրանք ունենան ֆրակցիաներ ու այդ ֆրակցիաները չկա նույնիսկ փոքր ֆրակցիա կարող ակտիվ լինի։ Ելքի օրինակը, ելքի ցույց տվեց, որ նույնիսկ 9 հոգանոց ֆրակցիան կարող է լրջագույն պայքար տալել, չէ՞։ Ուրեմն պետք չի վախենալ, բայց հակակշիռներ պետք է ստեղծես, հակառակ դեպքում դուք ճիշտ եք նախատեսում, ունենաք խնդիրներ։ Հիմա ինչ վերաբերում է, ես կոնկրետ ասեցի, ասենք Նիկոլ Պաշինյանը, պետք է չի, որ վարչապետը վազելով ամեն մի գերակշռություն մտնի, ստուգի ինչ են ասել եւ այլն։ Ընդհանուր մեխանիզմներ պետք է աշխատեն։ Օրինակ իմ առաջարկը առաջինը, կարող եմ ձեզ ասել, որ ես կամեմ մոջախնակներս ուղղակի ընտրություններից հետո դա ճիշտ է, ոչ թե հիմա, որ պաշտոնյաները առանց բացառության պարլամենտականի մասին ասում եմ, մենք պարլամենտական համակարգ, առանց բացառության պաշտոնյաները իրավունք են բացի վարչապետից քաղաքական հայտարարություններ անել, իրենք կարող են տալ ինտերվյու, մեկնաբանել իրենց վերաբերող հարցերի, հասկանում եք, այն օրը լսում եմ Ավինյանը եկավ, ասեց ես գիտեմ, որ կանցնեմ ԿՊ-ն, Ծառուկյանը եւ հանրապետականները, թե ում ասեմ, դու ես, չէ չէ, կներեք եմ ինձ, դու ով ես, ինք ասում որ փող վարչապետ, դես բավ եք ո գործով, փող վարչապետի ֆունկցիաները շատ ծանր են, ինքը կուրացիայի տակ է պահում, ասենք 3 թե 4, չէ, ճիշտ եմ ասում, բարձրացավ, նախարարությունն է, կատաստրոֆիկ սոցիալական վիճակ է ծառայում, տնտեսական բլոկը իր ձեռքերում է, թող ինքը դրանով զբաղվի, քանիս ասում ով պետք է անցնի, ուրեմն, տեսակ, ես այսօր ձեզ ասեցի առաջարկ, որը կառաջարկեմ այն կան ուժերին դիմադիր, որ կանցնեն։ Առաջին զապրոսը, չէ, հարցումը պատճառաբանական, ես իրենց կառաջարկեմ դա, որ ոչ ոք իրավունք չունի։ Ո՞վ է ինչ-որ ճարտարապետ, այնտեղ Ամերիկայում ապրած, ինչ-որ եկավ Հայաստան, ասում ես կանֆետ չէ։ Մեծ զապրոս կամ ինչ ոֆիցիալ, հիմա չէ, ես ասում եմ ընտրություններից հետո, կպաճեն, որ ինքը բացատրեն, թե ինչ ենք ասել։ Հասկացա՞ք, տեսա՞ք, այդ ազդեցին բանը, հասարակությունը հոտի է կարգում։ Այն հայտնի կարտոշկայի պատմությունը, որը ես պարոն Սարգսյան 50-ական կարգնեցի, դարձավ սլոգան, սլոգան դիվեք, չէ՞, չէ՞, լոզունգ այ ժողովի դիվեք։ Այդ որ կարտո, այդ ովքեր են ռասպուտարը, ես ու Սարգսյան։ Մենք ինչ ենք ասում, ասում են, չհասկացա, դու ո՞վ եք, որ ասում եք, հիշում եք, որ հունվարին, երբ որ աշխատավարձները գները բարձացա, որ ժողովուրդ ասում են, միս չեն կարող ապրել, հիշում եք Խոզանու Վարդանյան, մի քանի պատմություն ասեցի, թող կարտոշկա ուտեմ, կարտոֆիլ ուտեմ, Հակոբ Հակոբյան, չէ, բանը ասեցի, դոկտոր կնեց բանը Խոսրով ասում, ես հիշում եք, մենք այդ աղբուկը բարձացրեցինք, հիմա մարդիկ իրենք չեն կարող տեսնել, եթե բռնեն փողոցում կծեցեն, դա այո, սխալենալու պետք է պաշես դրա համար, որ այս երևույթներ չլինեն, բայց դու ճիշտ ես,
ոչ մի դեպքում չի կարելի թողնել, որ մի ուժը երկար ժամանակ գերիշվի։ Հիմա անցումային փուլ է, մի քիչ է ուժը թող մեծամասնություն դրա, ես պատարախություն չունեմ, բայց եթե չի կարուցես ու մյուսը ամենակարևորը նոր պարլամենտը, վատը լինի լավը, պետք է փոխի օրենսդրական օրենքի դիրքը եւ սահմանադրությունը։ Մի մասը ֆունկցիաների վարչապետից պետք է փոխանցվեն նախարարը։ Օրինակ քանի որ պայմաններին իրենք երբոր համարում էին ընդդիմություն դեմ էին, բայց երբոր ժամանակ առավարության մեծամասնություն չպետք է արդեն որքան են դերանցում։ Չէ, հիմա տեսեք ոնց է, շատ այնպես չի, որ իրանք դեմ են կամ կողմ են, իրանք որ կողմ չնեին, որ այսինքն որ դեմ չնեն չէին նախարարի փոփոխությունները ներկայացնում։ Վերամոշ խոսքի իմաստը նրանք է, որ պատշաճ եւ գտնում ենք, որ կարող է պատշաճ ճանկերի գործադրվել, որպեսզի ընդրական փոփոխություն անցկաց, բայց դա չի շանկու չէի։ Բայց մյուս հաջորդ խնդիրը ձեր բարձրացած հացի տրամաբանության մասին է։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ հատկապես հասարակությունը ինչ ենք ուզում ձեր վրա դեր թողնել, պետք է թելադրենք օրակարգը։ Ունենք էսելի մտավորությունը, օրակարգ թելադրել, թե ինչ պետք է առնի նոր ազգային ժողովը։ Դա բնականաբար պարոն չէ, սահմանադրական փոփոխություն է, սուպեր վարչապետական սահմանադրական փոփոխությունները փոխելու, ընտրական նորույթի փոխելու, փոխելու այդ կուսակցությունների մասին օրենքը, որտեղ բիզնես եւ քաղաքականություն տարանջատելու պետք ինստրումենտը, դա ոչ միայն սահմանադրությանը, նաեւ կուսակցությունների մասին օրենքով պետք է ամրագրվի, նաեւ ընտրական նորույթով, այսինքն պետք է համալիր փոփոխություններ լինի, որտեղ եթե դա չարվի, դա նշանակում է մենք բավական լուրջ, հա, խնդիրներ առաջ կանգնեն, բայց գոբիզ մենք չկանգնենք, հիմա էլ այդ հարցերը բարձրացնում նաեւ այս նախընտրական քարոշության տասկում, եթե համար առանց մի գործիքներից մեկ այդ ռեյտինգը արդյունք, ի՞նչ արա, ի՞նչ բան ունեք, առաջարկություն ունեք, պարոնայք, որ կամ տիկնայք, որ գալիս եք, ուզում եք ռեյտինգ առնել, առաջարկել, սահմանության մեջ ի՞նչ եք փոխելու, այսինքն ոչ թե ասենք սահմանությունը փոխել եք, թե ոչ, չէ, սահմանության մեջ ի՞նչ եք փոխելու, ընտրական օրենսդրի մեջ ի՞նչ փոփոխություններ եք կատարելու, ընտրվելու դեպքում, կուսակցության մասին օրենքում ի՞նչ փոփոխություններ եք կատարելու, չեմ գրթության մասին օրենքում ի՞նչ փոփոխություն եք կատարելու, հարկային օրենսդրության մեջ ի՞նչ փոփոխություններ եք կատարելու, այսինքն դուք թելադրելու եք օրակարգը, որպեսզի տեսնեն, թե ով է լավագույն առաջարկը տալիս, չէ՞, վերջնաշուն, այսինքն գոնե սրանով մեղմացնել նույնիսկ դրդը, մենք հիմա գտնում ենք այդ ռեժիմը, մեղմացնել այդ ռեյտինգայինի հնարավոր վատ հետևանքները, ուշ ճանապարհ չունեն ժողովում, եթե մի հրաշքով չգիտեմ, փորձեն երրորդ անգամ էլ ներկայացնել, բայց մի քիչ սարուակի արդեն բարի ցանկություն ունի, ընդունվի, որպեսզի մենք քիչնես, ամենից դրա քաղաքական բանը պրոցեսի։ Այս բանը հաստատում ամենաշուտը ավսուրդ ճակնա է, որ դիմությունը մեծամասնությունն է խորհրդարանում դրամատական։ Դե մա դա ես հա եթե ես նշեցի հոգը, մտածես հետո հաստատությունը հանեց։ Այդ կուսակցությունը լուրջ բան ու պատասխանատվություն ունի, քրեական պատասխանատվության միջև, հա, Հայաստանի Հանրապետության առջև։ Էնպես չէ, որ ամենները փոխեցին առաջ երկրորդ երրորդ դերքերով կամ բան, հա, ոնց որ թե Տիգին Անդրեյանը ինչ-ես ու դա պետք է փրկի, որ իրենք բավական լուրջ պատասխանատվություն ունեն գրել, որտեղ որպես կառավարող քաղաքական ուժ։ Ես երեք ասացի եւ այսօր եմ կպատրաստենք այդ համապատասխանատվությունը գլխավոր դատախազությունը, այն ոնց է, հա, որ ուսացությունը 20 տարի գտնվելով կառավարող ուսացում ունի ամենամեծ սեփականություն ունեցող ուսացում։ Լուրջ հարցեր կան, հասկացնել կամ է ուսացության սեփականության մասին ախոսքը, պաշտպանպես։ Երեք անգամ գերազանցում եմ բոլոր մնացած ուսացումներին միասին վերցրել։ Անհանգստ վճարը։ Ահա, ես էլ զուտ ասեմ։ Սեփական տարածքների մասին է խոսքը, անշարժ ուղիքի է։ Դրան սեփականաշնորհել, սեփականաշնորհել է։ Ձեր մասում էլ կա, չէ՞, որ այդ ուսացումն ունի գրասենյակ, չեմ հասկացում։ Չեմ հասկացում, չեմ հասկացում, որ մի հատ մարզ լինի կամ խոշոր խաղներ, որ ուսացումը այդ չի հաշվում։ Ես էլ տեսնեմ գործությունը։ Ես ուզում ասեմ, լավ, արդեն հարցեր ունեն իրենք պատասխան տալու, ու ուզում ասեմ, հիմա այն մտածեն, թե ինչ որ մեխանիզմով կարող են ռեինկարնացիա լինել։ Իրավաբանները ահա գնահատել, որ իրենք ամենաշատ անդամ են ունեցող ծառայության դրա բար ամենաշատ անդամ վիճակը դա է։ Ինչ է, ու ամենաշատ դեպքում ցույց տան մնա թվում ջարդը։ Շատ լավ ծույց տան։ Ահա, հակերաշխ։ Ցույց տան։
չի գալու։ Բոլոր քաղաքի բաժների կողքը իրաց կաբինետն է, բոլորը։ Ուրեմն այս task-ը հա բոլորը սփանա, որ պատրաստում են ինքնությունների եւ նախապատրաստական աշխատանքները դե քաղաքական թե ընդհանուր ոլորտներում։ Ուղղակի մի բան է դա, գրում նախան այդ նախապատրաստական աշխատանքներին, ինչի՞ կարելի է ձեռնարկել հասարակությանը այդ առավել օրենքի, ընտրական օրենքի այս կետերին ձանթարշել համար, տեսեք, այսօրվա քննարկման ներկային տեսքանս, այսքանս գիտեն, բայց ընտրողների մեծամասնությունը կան մարդիկ, ովքեր օրենքով ասեմ, մեծամասնությունը տեղյակ չէ օրենքից բացարձակ, ու երբ որ ինքս կամ գեներիցս ինչ-որ մեկը փորձում է շատ հաճախ քննարկում ստեղծելու խոսեր, ամենից մեկ ասում են, որ չէ, դες չի լինի, որովհետև այսքան ժամանակ ստեղծել են, ան իրազեկված լինելուց, նա գալիս է մի հարց է, ու այդ հարցը նենց կարող մեծ խնդիր առաջացնել, ու այն գաղափարախոսության, որը որ մենք առաջ ենք գնում, ամբողջությամբ ձախողվել։ Ուրեմն առաջինը նախ անչափածն իրենք է դեր տալիս են ընդրուսիների հետ, որ ուղղակի ուզում եմ ասեմ, ներկայացի նախական անչափածը։ Հիմա դեսեք, ժողովուրդ, առաջ շատ սա դարձել է փետրի չէ դնում, այսինքն դիտողներն ավելի կարող են ամբողջությամբ ցանալ։ Այո։ Հուսնեմ, թե ուսանողները սահայը բոլորը դարձրեց։ Հեղափոխությունը կարող է լինի, թե գավառական համասարան նման քննարկում լինի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Համասարանը դա մտքի ստեղծման օջախն է։ Եվ հիմա ինքը մտքի ստեղծման արգելք է հանդիսանում։ Այսինքն, որտեղ է երիտասարդությունը հիմնականում հավաքված, որտեղ իրենք նաև եւ սովորում են, եւ տարածում են, հա, եւ ոմենակ հանրապետական կուսակցության թելադրանքը չեն հավաքվելու գային տեխնացիաները երիտասարդությունը, մենք տեխնացիան խնդիր չունենք եւ այն չենք էլ հավաքում, հա, բայց ձեր նշած հարցերի բարձաբանման մենք ինչի մասին խոսեցինք։ Խոսեցինք ընտրական process-ի, խոսեցինք առաջիկա իրադարձությունների, քաղաքական իրադարձությունների ձեր համասարանը օր մախասյան երևի դասի, հա, ավելի մանավասը։ Հենց որ ես նստած դրան ժողով մենք ու դիրակ են։ Մասեր դիսպիս է կա, չի դեմ ալերգի ապրի։ Հանրապետական կուսակցության ժամանակ ալերգիա չունեին, ենթարկվում էին։ Մենք հիմա չենք պարտադրում ոչ էլ բանի, բայց ուզում եմ մուտք ունենալ, չէ՞ վերջնաշող։ Եթե դուք ուսանողներ պետք է բացեք այդ ճանապարհը։ Եվ ասենք մենք պահանջում ենք այստեղ քննարկում, ում որ ուզում եք, երես թեմաների շուրջը մենք իմանանք, հարցեր ունենք տալու։ Մենք ընտրողներ ենք վերջնաշող, մենք ակտիվ ընտրողներ ենք, չէ՞։ Եվ նաև ակտիվ քաղաքացիներ, որոնք ազդեցություն են ունեցել, մասնակցել են այդ թավշյա հեղափոխության process-ին ի վերջո։ Երիտասարդությունը բացեք այդ համասարանի դռները, հասկանալի՞ ինչ մասնակցել, պատկերավոր ասած։ Եթե դուք ասում եք նրան, լուսով նա երազեք բանկում։ Բայց մինչև հեղափոխությունը, եթե ինչ մեկ տիկին արդյունքյան ազգային ժողովի երմիտ ունեցել ազգային ժողովան, որտեղ քննարկում է այն հարցերը, որոնք մնացել են քննարկյանը, այսինքն այնքան է։ Ինչ է վնասում։ Այսինքն ինչ էստա դրվել են հարցերը, որոնք պետքա փոփոխի ողը պատասխանատվություն ունի։ Դրսան ասում օրենքի վերաբերյալ է խոսում մեր օրենքը։ Ոնեշը հարաբերականով պետք է գիտեք ոնց է դրսության մասին է խոսում լավերան ու մայրին պատասխանել։ Ինձ այդքան դե կողմեն պատասխանք լսելու նաև։ Մենք պատասխանենք լսելու եւ խոսելու եւ դիսպելու։ Միգուցե բարոսական ցիրոք օրենքում կան խնդիրներ, որը դուք չի տալիս բումում նամապաշտոնական նամակում հենց այդ օրենքի այդ հոդվածի համում կատարելու են պատասխանում, որ չի կարելի բողոքում քաղաքական քննարկումներ անել, բայց եթե այդպես է, ապա կարելի է քննարկում սկսել կրթության մասին օրենքում փոփոխություններ ու ինչ քաղաքականությունների ազատին կարելի է մանդապարտեզ երեխաների ծախսերը։ Ես չգիտեմ, ուղղակի կարծիքը բայց եթե բայց համասարան ռեկտորը ռեկտորի ռեդինգային ու տեխնազու առաջա դրվել է, պետք է կարելի է ու ռեկտոր լինելու, հա, բայց ինչի հապտել օրը հետո ինքը քաղաքական քննարկում չի կթարվա օրենքի եւ ընդհանրապես process-ների մասին իրազեկության հասարակության ոլորտը, ոչ թե քաղաքական ոլորտը։ Դե որը մենք խոսեցինք որ ընտրական ռեժիմի հասկացանք, մենք խոսեցինք քաղաքացիությունը, որպես այսքան բուհմանտի մարոսը քաղաքական ռեժիմի հասցեց։
Չէ, իրականի պետական համալսարանում մենք արել ենք նման քննարկում։ Չէ, ծերերը առաջադրվելը պատգամավոր, ինչը մասինյան չխոսած, դա հակական դրոշ է։ Չէ, ես ուրիշ բան եմ։ Եթե ինքը առաջադրվելա, ուրեմն ինքը կարողանցան մեջ մասնակցել, ուրեմն թող դուրս գա ռեկորդությունից, օրինակ է մասին։ Գիտեք ոնց հաղթահարած է։ Ձեր մոտ 11 քաղաքագիտություն։ Դե հանենք բարեկարգ քաղաքագիտություն, դա թե քաղաքական քննարկումն է թեմայը։ Հենց դա է ասում քրթական։ Բայց հասկանուք, խոսքը վերակուսակցական որպես օղակ կամ մարդ եւ քաղաքական մտքի օջախ դա ֆիս տարբեր բաներ են։ Քաղաքականությունը կրթության հարցը, ջրի հարցը, գյուղատնտեսության հարցը, բոլորը ցանկացած հարց, ի վերջո Արիստոտելեսը ասաց՝ մարդը քաղաքական էակներ է, ոչ թե ջունգլիների էակ։ Եկ քաղաքական էակը որտեղ գտնվում է, դեռ պետք է խոսա այդ քաղաքականության մասին, մտքեր փոխանակի, կարծիքներ փոխանակի, բազմակարծություն լինի, սահմանադրական նորմա կամ բազմակարծությունը։ Սահմանադրական կարգի հիմունքներն այն որ ռեկտը կամ ինչ որ օրենք չի կարող այդ սահմանադրական նորմը խոշնդոտի։ Եթե փոխվում է պատասխանը քաղաքական դիսկուրսներից եւ այլն, ինչ ենք ասում մենակ այս կամ հենց տեխնազուրի կապան։ Հաստատ վերաբերում է ուրիշ բան։ Այո, չնայած որ դուք եք ներկնում հուսակցական եւ քաղաքական դիսկուրսը իսկ տարբեր բաներ են, ցանկացած հարց ինչ ուզում եք քննարկել, ցանկացած հարց գիտության հարցը, կրթության հարցը, արտադրության հարցը, ընտանիքի հարցը եւ այլն, բոլորը քաղաքականության օբյեկտ բաներ են, թեմաներ են, ավելի ճիշտ, որոնց շուրջը պետությունը պետք է մշակի։ Բանը հարասարակի, հարասարակ, թե կերամիջ բոլոր տեղական հաստատություններ հատկապես մարզային նկատում է այդ դիտումը, որ հա գիտեմ դրանով բաց օրինակ Վանաձորում երկու բուկ արծիվ հրաժարվել, հա ասեմ չի է դառնալու մանկավարժը, այո, պետական համասանը փոցի, ես անձամբ դեռ չեմ փոցել։ Մի խոսքով իմ կարծիքով հեղափոխությունը մի քանի շերտում եւ շերտերը պետք է բացել, հա դեր հասցնել այդ ամեն ինչը։ Մենք փորձենք եզրափակել մեր քննարկումը բավականին ակտիվ, եթե կան հարցականներ, հարցեր, խնդրեր, եթե չեն ավելացնելու ինչ որ բան, եթե կա խնդրեր։ Շնորհակալություն, պարոն Նիկոլյան, բանն ասելու բան լավն եք դուք։ Շնորհակալ եք, բայց ասեմ ձեզ, եթե մենք չմանջենք, ամենալավ կառավարությունը պատի աշխատել, դա շատ նորմալ է։ Մարդիկ, երբ որ պաշտոն են ստանում, այդքան շատերը, այդքան ակտիվ սկսում են աշխատել, որ կտրվում են ռեալությունից, դա օբյեկտիվ է, դա ոչ թե մարդը ջիլունում, հետևել, հանդիպել մարդկանց հետ, ու պատկերացնում եք հոգսերը, ասենք նախարար, գյուղնախարարի կամ փող գյուղնախարարի կամ փող արտորնա, փոքսերը շատ են օբյեկտիվ, լիքը կոնկրետ գործեր որպես բյուրոկրատ չինովնիկ, ու իրեն շատ անգամ բաց է թողնում ինչ որ հարցեր, դա նորմալ է, պետքի դրամա քննադատել, բայց մեր ֆունկցիան պետք է լինի անընդհատ կոնտրոլի տակ բայց անընդհատ հարցեր բացացնել, նամակներով բարգել, որ մեզ պատասխանեն տարբեր հարցերով, անպայման ակտիվ մասնակցել ընտրությունների, հասկանալ ով ով է, ինչ ինչ է, ու մենակ դուք դա կարող եք անել։ Այդ հեղափոխության մեջ դերը մեր սերվի մարդկանց էլ կա, բայց գլխավոր դերը ձեր չէ, երիտասարդների։ Եվ որ դուք դուրս եկաք փողոց, դրա դեմ խաղ չկա, եկեք անկեղծ։ Դրա դեմ խաղ չկա, քանի որ պապական ձերն է, բայց չեմ ասում, կարևորը առանցակումս ասեց, որ խաղաղվեր բան, բայց ոլոտի պայքարը չէ։ Նույնը հիմա ոչ մի անպայման չի, որ փողոց դուրս գա, բայց պահանջել աշխատանք, պահանջել, որ պատասխանատու լինեն ղեկավարները ձեր օրինակ տեղերում, ասենք գյուղա, քաղաքա, պահանջել շատ կարևոր է, օրինակ մենք սեմինարները միցի կվանցկացրեցինք, ես հույսով եմ ձեզ մոդել կասնենք, ասենք քաղաքի, քաղաքների, փոքր քաղաքների այդ խորհրդների ավարտակու այդ նիստերի հետ կապված։ Ասենք ինչ իրավունքներ, օրինակ ես հիշում եմ Վայկու մի ավարտակու պատգամավոր ինձ ապացուցում է, որ ինքը իրավունք ունի նիստերին մասնակցել, եթե այդ Վայկի քաղաքապետը թույլ չտա իրան։ Հասկանա՞ք, չէ՞։ Ինքը ես չեմ ասում, որ ես իրան ասում եմ, հասկանում եք, ցանկացած քաղաքացի
Չէ, կատարչի, ես իրան ասում եմ, հասկանում եք, ցանկացած քաղաքացի, վայքի քաղաքացին, ցանկացածը իրանք ունի մասնակցել, ասենք իմացավ ԵՓԱ, դա է պատճառը, որ մենք էլ պաստառներ տվեցին, գրեցին ԵՓԱ ministre-ը ինքը ինձ ապացուցում, որ ոչ թե հասարակ բարդը իրանք չունի, ասում եմ, նույնիսկ ես պատկերը կարող եմ գալ, մենակ եթե ինձ դուր տա, հասկանում եք, այս ձևի իրավական մտածելակերպով մարդկանց հետ Հնարավոր է կանցկացնում մեր բանախոսներն էին գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը, Մարտունու կանանց համայնքային խորհրդի հասարակական բազմակերպության ղեկավար Անահիտ Գևորգյանը եւ Հելսինկիական քաղաքացիական ասամբլեայի բանասերի դերասենյակի ղեկավար Արտյոմ Սալտիշ։ Շնորհակալություն, կհանդիպենք։